багажник это цена. Здравствуйте, здравствуйте. Das gibt auch aber ein bisschen gangelnde. Das ist auch schicke Quatsch, nur mal. Che! Aber hens nur che, morgens sare. Mir dem schalte halin im Telefon. Ist kakan ist hens nur hena vakanere. Entkhans khntres ist kakan ist eli. Ախպուրպես անգլի, հեսա դու մեր հետ կգնաս։ Չէ, չէ, ախպուրպես հնդրում եմ էլի, ես առաջին անգամ եմ տնում այդ թղթը։ Հանգիստ, ինչ ես տես ոքաները։ Որովհետև ես քյանքում այդպես բան չեմ անում։ Հեսա դիսերտանտ եմ էլի։ Չէ, չէ, մորս արեմ հեսա, անձնագիրը ցույց տամ, դա ես եմ։ Պատահաբար մի գնա հովին արի, ինչ ես այդ անգամ։ Արի սես կանգնի։ Իսկ ական ցելի։ Դու հասա գիտես։ Ես ես եմ։ Ես ունեմ պատենտներս, ես էլ դիսերտացիա սա։ Զաքսի թղթերով, մղթերով արդեն պատրաստ եմ։ Չէ, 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 ախպուրպես։ Ոչ մի փաստաթուղթ, ոչ մի փաստաթուղթ, վերջ տանելու եմ։ Տանելու եմ։ Չէ, չէ, չէ։ Տանելու եմ։ Վայ, լավ էլ է։ Չէ, ես գործ ունեմ ախր։ Չէ, տան մի համոզի ինգեր։ Ընկեր ջան, լավ էլ է։ Ոչ մի կապ չունեմ, ինգեր։ Ախպուրպես, խնդրում եմ էլի։ Ոնց, չես ճանաչում, հա՞։ Չէ, ո՞ ինչ մի անի։ Չէ, ինչ մի անի։ Ո՞, լավ էլի։ Ինչ մի անի։ Չանաչում, հա՞, կարո՞ղ ես։ Միրո պեսա քուրի ջան, միրո պեսա, սա տենա քես ճանաչում, հա՞ թե չէ։ Քուրի ջան, արի, ես սա, ես սա։ Դիփոխ։ Ո՞, ես ինչ եք արի, արա այս սղեր ճարճիկան, ես ինչ եք արի։ Քուրի ջան, ճանաչում ես այս տղային։ Հա՞։ Ճանաչա։ Պատ ակցենտնա ցանոթ, ակցենտը։ Լավ է, լավ է, լավ է։ Լավ է, ախպուրպես։ Ախպուրպես, լավ է, ինչ գործս ճանաչա։ Ինչ գործ կտրի։ Փողը չունեմ, որ ազատվեմ։ Ախր գործ չունեմ։ Ինչ մտածիք, փսակի, բանը պետք է սփանը կկանգնեմ։ Չէ, բավարար չի, մտածիք, ախր գործը կպցնում, էլի գործը կպցնում։ Լավ աղջիկա, բայց գործը կպցնում էլի։ Ստենա է։ Այ ախր ինչ մտածիք։ Չէ, ախր լավ էլի, լավ էլի, խնդրում եմ էլի ցես։ Մի փախի, մի փախի։ Արա, ցես սրանից լավ աղջիկ պետք է ճարես։ Լավ աղջիկ պետք է։ Քոնիես։